Ruben Վարդազարյան, Գագիկ Ջանգիրյան, ձայնագրությունը հայտնվեց համացանցում, նախ ձեր գնահատական այդ ձայնագրությանը։ Չկան, no comment են, որ ասում են։ Եվ ասում են դատավորները ձայնագրությունից հետո անհանգստացել են, որ միգուցե իրենց էլ են ձայնագրել եւ մի գեղեցիկ օր իրավիճակից ելնելով այդ ձայնագրությունը հրապարական։ Դուք նման մտավախություն ունեք։ Ես չեմ։ Ինչի բան եք խոսել, որ հետագայում հանրայնացվի եւ քրեական վարույթ անցնի։ Չկա նման խնդիր, կարծում եմ։